90-ականներին Ադրբեջանի սանձազերծած արյունալի պատերազմն ավարտվեց հայկական կողմի հաղթանակով։ Չնայած դրան, հարևան երկրում նորից ընտրել են իրավիճակը սրելու քաղաքականությունը։ Բարձանագրում է Ադրբեջանը հայերի միության նախագահ Գրիգորի Այվազյանը։ Կանխատեսում հայ-ադրբեջանական պատերազմի վերսկսման պարագայում արյան ծովեր են հոսելու։ Բայց Ալիևի ռեժիմը նաև լավ գիտակցում է, որ եթե վերսկսի այդ պատերազմը, ապա այդ արյան ծովում ինքն էլ կխորտակվի։ Անպանջելիության և ամանաթողության մթնոլորտում ֆաշիստական Ադրբեջանի նացիստական ղեկավարությունը որոշում ընդունեց լարել իրավիճակը Ղարաբաղի ադրբեջանական և հայ-ադրբեջանական ռազմաճակատում, դրանով իսկ չարաշահելով հայկական կողմի համբերությունը և մարտահրավեր նետելով հայկական կողմերին և միջազգային հանրությանը։ Լարվածությունը հայ-ադրբեջանական սահմանագծում առայժմ կրում է դիրքային պատերազմի բնույթ։ Ադրբեջանը վերջին շրջանում անգամ ականանետերից է ռմբակոծում հայկական կողմին։ Գրիգորի Այվազյանի կարծիքով սխալվում են այն փորձագետները, որոնք ասում են, թե Ադրբեջանը պատրաստ չէ պատերազմի, դրա համար պատերազմ չի լինելու, կամ էլ Ալիևը չի վտանգի իր եկամուտները։ Իլհամ Ալիևի բռնատիրական ռեժիմը արդեն իրեն բոլոր բարեկամների անունով արտասահմանում այդքան գումարներ ա դրել և այդքան, այսպես ասենք, անշարժ գույք ա ձեռք բերել, այդքան չափով, որ անգամ Իլհամ Ալիևի տան շան վրա գրված է մի քանի 100 միլիոնանոց դոլարով անշարժ գույք և գումար, այդպես որ ինքը իրեն, ինչպես ասում են, թիկունքը վաղուց արդեն ապահովագրել է։ Հայկական կողմը պետք է հույսը դնի սեփական պատրաստվածության վրա։ Միայն այդ դեպքում, ըստ Գրիգորի Այվազյանի, մեծ է հավանականությունը, որ լայնածավալ պատերազմ չի սկսվի։ Հասմիկ Օհենյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։